Բալքի բարին էս Էղթյարի մեկը ինչ վտանք օրքու կակս է Բալքի բարին էս է Էդիկ օրետ բանը կս է Իրեք երիտասարդ կսեն թե Էս խորաթան էս մարդը միշտ կեն է Էս ինչ բան է Փորձենք այդ օր խորաթան Կերթանքը գործ կբռնեն Սելերը կբառնան Էդ մարդուն հետ մին ընկեր կենե Հետ վնին տանինքը, կերթան մետեղը մրաստ քուքան։ Մութը կընկնի, էդ ընկեր տանքը կսեն։ Արիք մալը թողնինք, հանգշինք, Էն թույի գլխին լծենք էրթանք։ Էդ էղթյարին կսեն։ Դու մալին քովը կեցի։ Էդ ոնքոր կտանին մալը արծելու, իրեք ընկերը իրար հետ միշը վրը կենեն, թե արիք հետոր մալը հոս թողնեն։ Մերը տանինք լծենք։ Հերեն լծենքը կուզեն էրթալ։ Էդ մարդը կսե։ Իմ մալս հուր է։ Կսե։ Գողը տարավ։ Էս մարդը կսե։ Բալքի բարին էսը։ Էդ մարդիկը կելեն կերթան։ Լուսը վառ քուքա օրա, քիչըմ առաջ քուքա, կայե օր եզները պարկել են ուրտեղ որ կարծեին։ Կերթա փերը եզները լծեկը յետվներ են կերթա, կերթա ընկեր տանքը հասնիկը։ Հասնիկը որա, էդ էղթյարը կայե որ սելերը կա, մալը չկա։ Էդ ոնց սկսե։ Տղակ, էս ձեր մալը ուր են է, իմր ջրջը տարել էին, փերին տվին, էդ ոնք կսեն։ Մերն է ջրջը եկել տարել է, ծո կսե։ Էդ մարդուն խորաթան տեղով է, էդ օրը մեր ծուր կամեցողութեն է, էդ մարդը տեղով կսերթե, բլքի բարին էս է, մեր մալը իսկականեն տարան։